որի մամայս մոս կվարտեսելի, նում, այսինքն մինքը, այս մեի կամսվա ընթացքում շատ փորձեր պետքի կատանենք, որ իսկ փորձերը դրանք ինչ-որ բան մեզ սովորեցնում են, հենց այնպես փորձերը չեն պանի։ Հիմա այսօրվա փորձը, որ մենք ընտրել ենք, որ միասին անենք ձեզ հետ, հիմնական թղթի հետ է կապված, այս սկսի սովորական թղթի հետ։ Ինչից են ստանում թղթը, գիտեք? Ծառից։ Ծառից են ստանում թղթը։ Հիմա թղթը, տեսեք, իմ սիրուն բարակ բոլորի ստանում թղթն է, չէ՞։ Հիմա իր հետ փորձեր կանենք, տեսնենք ինքը որ ինչ տեսքով լինի, ինչ ձև կընթունի կամ չգիտեմ ինչ ուժ կունենա արդյոք ինքը պահելու ինչ-որ մեկի, ինչ-որ մի բան, հիմա փորձարկումներ ենք անում։ Տեսեք, ես հարց եմ տալիս ձեզ, երկու հատ բաժակ եմ դնում, տեսեք, սա էլ եմ թղթից վերցրել, քանի որ այսինքն ամեն ինչը ինքը ընդունում է թղթը, չէ՞։ Ես պես եմ անում, որ բոլորին դա երևա, ու դնում եմ իմ օգնականները ինձ ընթացքում կօգնեն, լավ։ Հիմա դու լուցկին դնում ես մեջտեղ։ Հիմա, բայց միջև դնելը պետք է ասեք, ինքնի, լուցկին, այստեղ որ դնենք, կպահի թերթը, թե չէ։ Այո։ Հիմա, մեր մի մասն ասում է, այո, մյուս մասն ասում է, ոչ, դնում ենք։ Ապա, չէ պահեց։ Դե հիմա դուք ինձ ասեք, ինչ կախարդանք անենք, որ պահի։ Ֆոկուս անենք։ Ինչպիսի ֆոկուս անենք։ Ինչ կարանք անենք, ինչ անենք, որ իրականացնենք բաժակներ ու նոր դնենք թուղթը, որ չեն գնի։ Ճիշտ ես ասում, բայց մեր պայմանը նաև, որ պետք է ամեն ինչ իրար նման լինի, այս նույն բաժակները նույն հեռավորությամբ պիտի լինեն, նույն թուղթը պիտի լինի, ոչինչ չպիտի ավելանա, միայն կարող է ինչ-որ արտաքին տեսք փոխվել, ինչ կարող ենք անել։ Հուշում ունեմ, հուշում ունեմ, դե հիմա ես նայում եք հուշումը, հուշումը պետք է նայեմ։ Ինչ եմ սարկում։ Հովհալ եմ սարկում, ճիշտ է, պաստորեն դուք է գիտեք, հա, որ սենց հովհալ եմ սարկում։ Հովհարը պատրաստ է։ Սեք սիրուն հովհարարեցին, լավ, հավանում եք։ Հիմա նորից բաժակները դնում եմ նույն տեղում, հովհարը կանգնացնում եմ, նորից դնում եմ դուք։ Հիմա